կարոլ են գայնած, մարախուղեր էլ, այնպես խառներ, մութեր, իրանց բլինդաժը մեզ 10 մետր էր ներքև, իրանց կարոլը մեզի նայում էր, որ չէ տանք հանգարձ այդ կոմ, մի անգամից սկսան կրակել, էլ չի հասկացել ինչ կատարվա, գրանատամյոտը, որ խփին արդեն աչքերից դեմ բանելա, կրակել եմ, տենց, բայց շատ չեմ հասցրել, տվի վիճակի չէի կարում քայլի անընդհատ ընկնում էի. Սովորական այդ ծառայությունը իրականացնում ենք ոնց ամեն օր, և տենց հանգարցակի իրենք սկսեցին կրակ բացել մեր ուղությամբ, իրենք սկսեցին կրակել իրենց կեսի մոտերը, մենք նրանց համարժեք պատասխանը տվեցինք, փորձում ենք ամեն ինչ անել, ապաքինվելուց հետո պատրաստ եմ նորից մեկնել իմ զորամաս ու շարունակել ծառայությունս նույն ձև, նորից պոստեր բարձրանալով ու մեր սահմանները պահելով։ Մեկ վիրավորի վիճակը ծայրահեղ ծանր է, երկու վիրավորի վիճակը բավարար է, մեկը միջին ծանրության։ Մեկ վիրավոր առավոտյան 10:30-ին արդեն տեղափոխվել է կենտրոնական հոսպիտալ, ներկապահին ընթանում է վիրահատություն, երկու վիրավոր գտնվում են դեպի կենտրոնական հոսպիտալ տեղափոխման ճանապարհին, մեկ վիրավոր իր բուժումը շարունակելու է կայազորային հոսպիտալում, նրա տեղափոխման խնդիր չկա։ Մտահոգում է ժամկետային զին ծառայող վաճական Արտուշի Մարտիրոսյանի վիճակը, ում վիճակը բժիշկների կողմից գնահատված է ծայրահեղ ծանր, որտեղ երկու անգամ է վիրավորում ստացել, առաջին անգամ ազդրի շրջանից, երկրորդ անգամ հակառակորդի կողմից կիրառված ականանետի պայթյունի արդյունքում նաև դեմքն ու պարանոցի վիրավորում է ստացել, մեր կայազորային հոսպիտալում անհրաժեշտ առաջին բժշկական վիրաբուժական օգնությունը ցուցաբերվել է, վիճակը կայունացվել է և ռեանիմացիոն մեքենայի աջակցությամբ ներկայումս գտնվում է ճանապարհին։